Լսեք հլը, նա ինչ ա ասում. մարդիկ իրանց կյանքի 80%-ը քնած են անցկացնում։ Մենք ստե քոմենտներում արդեն որոշեցինք, всё։ Ինչ եք որոշել։ Ես էլ չեմ քնելու։ Մամ, ի՞նչ ես անում։ Օրվա մեջ 50 անգամ պտտվելը լավացնում է ձեր մարսողությունը։ Բալես, քնած ես, մի հատ արթնացի էլի, բան եմ ցույց տալի։ Նայ ոնց ա թութակը երգում։ Մամա, մոնտաժը։ Մոնտաժը հերա տա, լսի։ Իմացել եք ինչ ա եղել։ Չէ։ Աղջի, ոչ չէ, սաղ աշխարհը խոսում ա։ Լուսնի վրա մանղալ են գտել։ Ֆեյքավան գյուղից Անուշ տատիկի խոսքերը սթափեցրին Պուտինին։ Երկիր մոլորակը իրականում քառակուսի է։ Ես զգում էի, հերը տուրա, Մայքլ Ջեքսոնը ողջ ա։ Մամ, լավ էլ։ Դավթաշեն են տեսել սուպերմարկետում տոպրակ ա լցնում, կարդա։ Հորս արև ճիշտ լուրեր.am։ Մամա։ Այ ինչ։ Ինչ եք պառկել, արա, հելեք հագնվեք, մի ծիարի տանքնում, մի 20 րոպե ա մնացել։ Մամա, ինչ մի ծիարի։ Ես արդեն սաղ բարեկամներին զանգել եմ, շուտ։ Մամա։ Հə, մամ, ամեն ինչի միանգամից մի հավատա, էլի, մի հատ կամ ստուգի, կամ հարցրու։ Էդ ի՞նչ ա։ Գրած ա՝ հայտնի բլոգեր Կարեն Միրզոյանը մահացել է։ Բարև ձեզ։ Բայց կարող է իսկականի։ Մամա։